Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Բարելույս մեր շատ սիրելի հերոստադիտող նոյեմբեր ամսին, ես պատիվ ունեմ ողջունելու ձեզ առաջին անգամ, ցանկանում եմ ձեզ ջերմ, ուրախ, տաք ամիս և բազմաթիվ հաջողություններ։ Բրավո, բարև ձեզ սիրելիներս, այսօր երկու ժամվա ընթացքում մենք կլինենք ձեզ հետ, կտրում դուք եք եղեք մեզ հետ, թեյ խմենք, խոսենք, կասենք և այսպես, այո, և թեյ հաթեյ, կսուրճենք, լավ լուրեր կպատմենք, ինչևէ, սկսենք։ Գիտեք, որ այն ինչ որ ձեզ չի նյարդայինացնում, այլևս չի կարող ձեզ ղեկավարել, դա շատ լուրջ նստել են հոգեբանները և մտածել են։ Պարզել են, այո, իմաստուն մարդիկ, շատերը վստահ են, որ նրանք Չեմ գիտակցում, անգիտակից եմ, այո։ Նոր հետազոտությունը պաստում է, որ լավ նորություններն ավելի առագ են տարածվում, պեսից։ Այո, ասում են, բայց ես դրան չեմ ավարտում, որովհետև դեռ տատս ասում են, որ վատ խաբարը շուտ կհասնի։ Ասեցի նոր հետազոտությունները, Սերգեյ, մենք 21-րդ դարում ենք, վերադարձի։ Պենսիլվանիայի համալսարանի գիտնականները 3 ամիս շարունակ հետևել են The New York Times պարբերականի մոտ 7000 հոդվածների անցած ճանապարհը։ Պարզվում է դրական իրադարձությունները։ Պարզվում է դրական իրադարձությունները պատմություններն ամենահաճախ կարդացվողներն են։ Իսկ գերմանացի գիտնականները, Սերգեյ, ավելի հեռուն են գնացել, նրանք ավելի քան 1 տարի ուսումնասիրել են այս կամ այն հոդվածի ընթերցանության ժամանակ մարդկանց ունեցած արձագանքները։ Ասեմ, թե ինչ է պարզվել։ Ասեմ, ինչ է պարզվել։ Պարզվել է, որ այս կամ այն երջանիկ պատմությունը կարդալիս մարդիկ 64%-ով ավելի երջանիկ են դառնում, 50%-ն էլ անհապաղ հիսվում է ընկերների հետ այս նորությամբ։ Ես լիովին համաձայն եմ դրա հետ, որ պետք է վատ լուրերը անտեսել։ Ես երբ որ ինտերնետը բացում եմ, ասեմ, նայեմ, ինչի վատ է, չեմ նայում։ Նայեմ, ինչ որ ես կարող հաճույք պատճառել և դրական լիցքեր, բայց այն մտքի հետ, որ լավ լուրը ավելի շուտ է տարածվում, ես դա ուղղակի համաձայն չեմ, որովհետև ամբողջ, այսպես ասած, նորությունների մատուցման, սոցցանցերի մատուցման, այդ ամենը կառուցված է այսպես էքստրեմալ և վատ նորությունների վրա, այո։ Էլի կրև ես անում։ Հա։ Չմոռանանք, որ երջանկությունը վարակիչ է։ Վարակվեց յանից եմ երջանկացախ, կարսում դուք էլ երջանկացակ մի փոքր։ Այնպես, որ եթե ուզում եք աշխարն ավելի լավը դարձնել, ապա կարդացեք միայն ուրախ, բարի և երջանիկ նորություններին հետևեք Սերգեյի օրինակին ու բացի թողեք ընկերների հերթական չափաբաժինը երաժշտության տեսքով, հիշեցնենք, որ այն ևս խթանում է երջանկության։ Այո, խթանեք, արտադրություն, մի խթանել, ախթանում էլ է միատ դրը, տեսավովակ, խթանել։ Այո, սիրելներս, ինչպես տեսում եք, էլի վերադարձանք, արդեն նոյեմբեր է և իզդակ նշանակում է, որ աշխարում կամաց-կամաց կսում են… Սրպցնընձյան տոնախմբության պատրաստություններ։ Այո, սիրելներս, մենք ե� Եվ մեծերի։ Բայց զգում ես արդեն օդը տես մի տեսակ միքի ձյան հոտ է գալ։ Զվրան շունչ, այո, երեկ վանից ես էլ եմ զգում։ Սկսվեց, սկսվեց, այո։ Հրաշքի սպասում, ինչև է, արյուրողությունների շարկը սկսվել է Լոնդոնում, տոնական պատրաստությունների մեկնարկի մասին հայտարարել է ավստրալացի երկչուհի Քայլի Մինոկը։ Նա վարել է տոնական լույսերը հայտնի Օքսֆորդ Սթրիթ առևտրային փողոցում։ Մեծ Բրիտանիայի մայրաքաղաքում մինչ օրս տարվա գլխ
գլխավոր տոնելույսերը վառել են երգչուհիներ Շերիլ Քոուլը, Ջեսի Ջեյը, երգիչ Ռոմի Ուիլյամսը, ինչպես նաև Սփայս Գըլզ խմբի անդամները։ Եվ այլն, եւ մեզ մոտ էլ արդեն զգում ես երբ է նոր տարին, երբ որ մեքենայի մեջ միացնում ես ռադիոն, միանգամից ասում ես, որ գրեթե բոլոր բանկերը ձեզ նոր տարվա վարկեր են առաջարկում, որ գնանք վարկ տեսնենք, հետո դրեք ուտեք, հետո ամբողջ տարի սովա տեսնենք։ Կամ ավելի վատ, երբ բոլոր խանութներում սկսվում է ամեն ինչ թանկանալ, ոչ թե թանկանալ, այո, զարմանում եմ մեր ամբողջ աշխարհում նոր տարվա, ասենք նախաշեմին, սելեր է լինում, էժարանում է ամեն ինչ, իսկ մեր, այսպես ասած, արտադրողը թե վաճառողը, չգիտեմ, անկուշտ է գեր շահույթի համար, պատրաստ է դատարկել բոլորիս գրպանները մինչև վերջի կոպեկը։ Ինչևէ, վերադառնանք Լոնդոն, այս տարի զարդարանքների համար օգտագործվել է արծաթագույն լուսավորում եւ 445 ոսկեգույն փուչիկ։ Շուտով Ֆրանսիան կհրաժարվի պոլիէթիլենային տոպրակներից եւ կանցնի կանաչ տնտեսվարությանը։ Սա էլ է նոր տարվան վերաբերվում, հունվարի 1-ից է կատարվելու, դրա համար եմ ընթերցում։ Ուժի մեջ կմտնի այդ օրենքը, որովհետեւ պարզվում է, որ դե պարզնավորն է, յուրաքանչյուր բանական մարդ հասկանում է, որ պլաստիկ շշերը, պլաստիկ պոլիէթիլենը, տոպրակները եւ այլ բնությանը սարսափելի վնաս են պատճառում եւ նաեւ կան կենթանիներ, որոնց որովայնում հետո գտնում են այդ ամեն ինչը։ Այո, մեկ տարվա ընթացքում այսպիսի պոլիէթիլենի սերը կհրաժարվեն նաեւ սուպերմարկետներում բանջարեղենի եւ մրգերի փաթեթավորման ժամանակ։ Իսկ մեզ մոտ մտնում ես անգամ դեղատուն մի հատ, մի հաբ, ինչ որ մի ասենք, մի անալգին ես առում, ինքը դրում է տոպրակի մեջ եւ տալիս է քեզ։ Զարմանալի։ Վատ է, բայց փաստ է։ Ֆրանսիայի տեսարժան վայրերի մասին։ Իսկ դրա համար ինչ է պետք ունենալ, որպեսզի հրաժարվենք այդ պոլիթենային բանից, պետք է կառավարությունը ուղղակի հասկանա եւ օրենք հանի, որ չի կարելի այս ամեն ինչը անել, հա։ Կարող է պատային նոր համանության ժամանակ էտել ցնել։ Հուսանք, հուսանք, ինչ, այո, գուցե։ Եա, մեզ համանությունը պակասում, էտա, էտ որը լինի սա հարցերը լուսելու է, ասում եմ։ Ֆրանսիայի տեսարժան վայրերի մասին։ Լուվրը տարեկան 10 միլիոն այցելու է ունենում։ Այդտեղ հայտնվել համար պետք է 1 ժամ հերթ կանգնել։ Էյֆելյան աշտարակում հայտնվելու համար էլ հարկավոր է հերթ կանգնել ավելի քան 2 ժամ։ Այո, եւ տեսնում ես բոլոր չինացիներին, ովքեր ֆոտոապարատներով ցած կանգնած են, բայց հիմա լավ է, դրանից չկա, որ սաղ հեռախոսով են նկարում։ Այդ համբերատարությունը դրսևորվում են տարեկան 7 միլիոն զբոսաշրջիկներ։ Փարիզի Աստվածամոր տաճարն ամեն տարի 13 միլիոն զբոսաշրջիկ է այցելում, իսկ այնտեղ հայտնվելու համար մարդիկ ստիպված են լինում երկուական ժամ սպասել հերթում։ Այո, եւ ժամանակ Հեմինգուեյը ասել է, որ Փարիզը դա անվերջ տոնի քաղաք է։ Կարծում եմ ոչ միայն Հեմինգուեյի հետ կարելի է համաձայնվել, այլ նաեւ բոլոր արվեստագետների, որ այսպիսի արվեստագետ չգիտեմ, որը որ չի սիրել ժամանակին Փարիզը։ Եվս մի քանի փաստ այն Փարիզի մասին, որը Հեմինգուեյն անվանել էր տոն, որը երբեք չի ավարտվում եւ միշտ մեզ հետ է։ Փարիզի Աստվածամոր տաճարը 35 մետր բարձրություն, 130 մետր երկարություն եւ 48 մետր լայնություն ունի։ Այդ վեհությունը սարսափելի վախենալի է, մանավանդ երբ որ սկսվում է պատարակը, սարսափելի է, ոնց որ բանը սկսվի, այն ինկվիզիցիա, այո, սպասում ես, որ քեզ միանգամից խաչի կանեն եւ կայրեն։ Թե խմի Սերգեյ։ Ժաննա Դարկը չեմ դրա համար այդպեսի բան տեղի չի։ Այո, դրա համար դու թե խմիր։ Այս Ապերը ճարտարապետները ընտրել են քաղաքի բոլոր բնակիչներին միաժամանակ տեղավորելու նպատակով։ Սակայն մինչև շինարարության ավարտը, որը տևել է կես դար, Ֆրանսիայի մայրաքաղաքի բնակչությունը զգարեոլեն ավելացրել է եւ նպատակն այդպես էլ չի իրականացել փաստորեն։ Հիմա տեղափոխվենք Փարիզից Հայաստան եւ իմանանք, թե ինչ եղանակ է այսօր։ Այո, միանանք Մարի, Իմբարի Լույս Մարի։ Բարի առավոտ։ Բարի առավոտ Մարի ջան, բարի։ Ես եւ Սերգեյը Երևանից արդեն ձմռան շունչ ենք զգում։ Ինչ կասես դու։ Արթարացված է դա, հարցես թե արևը շողում է դեռ։ Ոչ, արևը շողում է եւ ջերմաստիճանը բարձրանում է 1-ից 2 աստիճանով։ Պաստորեն մեր զգայարանները շատ սխալ են, Անի ջան, սխալ են։ Այո, պաստորեն, ես դեմ չեմ։ Մենք չենք կարող, այո, քեզ փոխարինել Մարի ջան, չենք կարող աշխատել որպես օթերութաբան, եղանակի տեսության հաղորդող, այնպես որ մեկնաբանի միած մենք էլ մեկնաբանվենք, այո։ Լսենք, այո, շնորհակալ եմ, սիրով։ Հանրապետության տարածքն այսօր կգտնվի անտիցիկլոնային դաշտի ազդեցության տակ։ Ամենուրեք սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյանը 2-ից 5 մետր վարկյանում, իսկ օդի ջերմաստիճանն այսօր կբարձրանա 1-ից 2 աստիճանով։ Արցախում կդիտվի առանց տեղումների օր։ Ստեփանակերտում գիշերը կգրանցվի 2, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում նույնպես կդիտվի առանց տեղումների եւ ջերմ եղանակ։ Մեղրիում գիշերը կգրանցվի 0, ցերեկը մինչև 13, Կապանում գիշերը
0-3-ը մինչև 11 աստիճան, Գորիսում գիշերը 2 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 10 աստիճան դակություն։ Վայոց ձորի մարզում նույնպես կդիտվի առանց տեղումների եղանակ։ Ջերմուկում գիշերը կգրանցվի 8 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 6 աստիճան դակություն, Եղեգնաձոր քաղաքում գիշերը 1 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 13 աստիճան դակություն։ Գեղարքունիքի մարզում կանխատեսվում է առանց տեղումների օր։ Մարտունիում գիշերը կգրանցվի 7 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 6 աստիճան դակություն, Գավառում գիշերը 6 աստիճան ցրտից մինչև 5 աստիճան դակություն, Սևանում գիշերը 6 աստիճան ցրտից մինչև 6 աստիճան դակություն։ Կոտայքի մարզում կանխատեսվում է եւս առանց տեղումների օր։ Հրազդան քաղաքում գիշերը կգրանցվի 6 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 5 աստիճան դակություն, Աբովյանում գիշերը 2 աստիճան ցրտից մինչև 10 աստիճան դակություն։ Արարատյան դաշտում նույնպես կդիտվի առանց տեղումների օր, իսկ գիշերային ժամերին բացական ջերմաստիճանը դեռևս կպահպանվի։ Արարատի մարզում Արարատ քաղաքում գիշերը կգրանցվի 1 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 12 աստիճան դակություն, Արտաշատ քաղաքում գիշերը 0-ը մինչև 13 աստիճան դակություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում գիշերը կգրանցվի 0, 0-ը մինչև 13 աստիճան, Վաղաշապատում գիշերը 1 աստիճան ցրտից մինչև 13 աստիճան դակություն։ Արագածոտնի մարզում կանխատեսվում է առանց տեղումների եւ ջերմ եղանակ։ Աշտարակ քաղաքում գիշերը կգրանցվի 1 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 12 աստիճան դակություն, Ապարանում գիշերը 9 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 7 աստիճան դակություն։ Տավուշի մարզում կդիտվի առանց տեղումների օր։ Իջևանում գիշերը կգրանցվի 1 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 10 աստիճան դակություն, Դիլիջանում գիշերը 4 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 8 աստիճան դակություն։ Լոռու մարզում կդիտվի առանց տեղումների օր։ Վանաձոր քաղաքում գիշերը կգրանցվի 4 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 7 աստիճան դակություն, Տաշիրում գիշերը 7 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 4 աստիճան դակություն։ Շիրակի մարզում կդիտվի նույնպես առանց տեղումների օր։ Գյումրիում գիշերը կգրանցվի 8 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 9 աստիճան դակություն, Աշոտքում գիշերը 10 աստիճան ցուրտ, 0-ը մինչև 4 աստիճան դակություն։ Այժմ մայրաքաղաքի մասին։ Երևանում այսօր կդիտվի առանց տեղումների օր։ Քամին հյուսիսարևելյան է 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 673 մմ սնդիկիսյուն է, իսկ օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 60%։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ կենտրոնում գիշերը կգրանցվի 0, 0-ը մինչեւ 12 աստիճան, Ավանում գիշերը 3 աստիճան ցուրտ, 0-ը մինչեւ 10 աստիճան դակություն։ Եղանակային կանխատեսումների մասին այսօր այսքանը, ձեզ մաղթում եմ հաճելի աշխատանքային երեքշաբթի։ Անի Սերգեյ, շնորհակալություն Մարի, քեզ եւս մաղթում ենք հաճելի աշխատանքային երեքշաբթի։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։ Ձեզ էլ ենք մաղթում հաճելի աշխատանքային երեքշաբթի, այո։ Իսկ մենք շարունակենք եթերը կոմերցիոն դաթարով։ Բարև ձեզ, սիրելի շարունակում ենք, այո։ Եվ տեղափոխվում ենք Չինաստան։ Այո, կխոսենք հետաքրքիր մեր Չինաստանից, հենց այն կողմերի մասին, որոնք մենք Չինաստանից չգիտեինք, այո։ Թեև Չինաստանը պաշտոնապես ոչ կրոնական երկիր է, այնտեղ ապրում են ավելի քան 54 միլիոն քրիստոնյաներ։ Նա 54 միլիոն քրիստոնյա, բայց քանի քանի որ Չինաստանը 1 միլիարդից ավել է, այդ 54 միլիոն դույ չի երևում սկի մեջներ, այո։ Չինաստանում մոտ 100 միլիոն մարդ ապրում է օրական 1 դոլարի չափ գումարով։ Այո, ելներես, եւ եթե վերցնենք, որ Հայաստանի բնակչությունը ընդամենը 2 միլիոն է, լավ, թող 3 լինի, դա Չինաստանի ընդամենը մի հատ բարձրարակ շենքը, այո։ Չինական ոստիկանությունն ավելի հաճախ է վարժեցված շների փոխարեն սա գեր օգտագործում, պատճառն այդ թռչունների ագրեսիվությունն է եւ հիանալի տեսողությունը։ Նաեւ եթե փոխը, այսպես ասած, վերադառնանք 5-րդ դար, քիշենք, որ Վարդան Մամիկոնյանի ամբողջ տոմը Չինաստանից էր եկել, իրանք չինացիներ են, բայց ի տարբերություն այլ ղեկավարների որակով էին։ Այո, այս երկրում 30 միլիոն մարդ ապրում է ժայռափորտներում, դա ավելին է, քան Ավստրալիայի բնակչությունը։ Չինաստանի ախտոտված օդը խաղաղ օվկիանոսով հասնում է Սան Ֆրանցիսկո, 1/3-ով մեծացնելով ամերիկյան այդ քաղաքի ախտոտվածության մակարդակը։ Իսկ ինչպես են չինաստները ախտոտում օդը։ Բավականին ուղղակի շնչել է արտաշնչել, չեմ ասում մյուս բաների մասին։ Այժմ առաջարկում ենք շարունակել ճանապարհորդությունը մոլորակի շուրջ էջի օգնությամբ, որն այս անգամ հյուրընկալվել է ամենակարճ եւ գեղեցիկ տիկ գյուղերում։ Գնացին։ Կանաչ, մաքուր, գողտրիկ ու գերող աշխարհի ամենագեղեցիկ գյուղերի մասին հաջորդիվ։
շվեյցարական ալպեր, գյուղ դեպի ուրտանող հանրային ճանապարհ չկա, ինչպես եւ հասարակական որևէ տրանսպորտային միջոցներ՝ Մյուրեն։ Ծովի մակարդակից 1650 մետր բարձրության վրա ծվարած շվեյցարական այս գյուղը, չնայած անանցանելի ճամփաներին, զբոսաշրջային մշտական ուղություններից է, հատկապես ամռան եւ ձմռան ամիսներին էքստրիմի սիրահար զբոսաշրջիկների մեծ հոսքն անխուսափելի է։ Գյուղն ունի մոտ 500 բնակիչ, բայց կարող է հյուրընկալել ավելի քան 200 այցելու։ Դեպի Մյուրեն գործում է ճոպանուղի, որը ոչ միայն հնարավորություն է տալիս հիանալ լեռնային լանդշաֆտի ողջ գեղեցկությամբ, այլև մարդկանց ապահով հասցնում են մոտակա բնակավայրեր, իսկ փոքրիկ երկաթուղին Մյուրենի միակ կապուղին է հարակից բնակավայրերի հետ։ Տեղափոխվենք ֆրանսիական Էլզաս նահանգ։ Գողտրի քունավիրը դասվել է Եվրոպայի ամենագեղեցիկ գյուղերի շարքին։ Ըստ ավանդության, գյուղը հիմնադրվել է 7-րդ դարում Ոմն Հունոնի կողմից։ Նրա կինը Հունեն իր բարության ու մարդասիրության համար սրբացվել է։ Հենց Սուրբ Հունեն էլ կնքել է գյուղի անունը՝ Հունավիր։ Գեղատեսիլ գյուղի ստորոտում մինչ օրս կա Սուրբ Հունեի աղբյուրն իր ավազանով, որտեղ բարիկինը լվանում էր տկարների ու աղքատների հագուստները։ 1520 թվականից ի վեր ամենատարբեր ծայրերի ուխտագնացություններ են կազմակերպում դեպի Սրբի աղբյուր եւ գյուղին նայող Ժակ Լե Մաժոր եկեղեցի, որը կառուցվել է 15-րդ դարում։ Բուրտանժ, Նիդերլանդներ։ Այն ներառվել է ամենագեղեցիկ գյուղերի երյակում։ Գյուղն առավել հայտնի է իր աստղաձև բերդով, որը կառուցվել է 1593 թվականին, իսպանական լծի դեմ հոլանդական ապստամբության տարիներին։ Այն խոչընդոտում էր իսպանացիների մուտքը երկրի սահմաններից ներս։ Ֆորտ Բուրտանժը, որպես այդպիսին կիրառվել է մինչև 1851 թվականը, ապա այն փոխանցվել է տեղական համայնքներին։ Հետագայում, երբ այս տարածքներում բնակություն են հաստատել քրիստոնյա բնակիչներ, որոշվել է Բուրտանժի բերդամասը պահպանել որպես պատմամշակութային կառույց։ Ներկայումս այն համարվում է հուշահամալիր թանգարան, բաց երկնքի տակ։ Ահա եւ Ավստրիայի ամենագեղեցիկ գյուղերից մեկը՝ Հալշտադտ։ Գողտրիկ դրախտավայրը սփռված է Հալշտադտ լճի ափերին, ալպյան դժվարամարտչելի հատվածում։ Գյուղն ունի մոտ 900 բնակիչ։ Հալշտադտի աղի հանքերն ամենահինն են Եվրոպայում, շահագործվում են ավելի քան 3000 տարի։ Գյուղի հիմնադրման պատմությունից գրեթե ոչինչ հայտնի չէ։ Լճի եւ ժայռերի արկայությունը որոշ առումներով սահմանափակել է գյուղի զարգացումը։ Գյուղում հողի պակաս կա, արդյունքում յուրաքանչյուր 10 տարի մեկ մահացածների աճյունները դուրս են բերվում հողից նոր թաղումներ իրականացնելու համար, բայց Հալշտադտի հմայքն ու խորհրդավորությունը ստվեր են գցում բոլոր խնդիրների վրա, եւ նրանով հիանալու են շտապում տարեկան հազարավոր զբոսաշրջիկներ։ Ճանապարհորդությունն ավարտենք Ֆրանսիայում, կրկին Էլզաս նահանգ։ Իր գեղեցկությամբ ու խաղաղ մթնոլորտով այս գյուղը զբաղեցնում է առաջին հորիզոնականը ֆրանսիական գյուղերի շարքում՝ Էգիշեմ, այսինքն Էգինոյի տուն, կոմս Էգիշեմի անունով։ Վերջինիս ամրոցը, որը կառուցվել է 8-րդ դարում, տեղակայված է գյուղաքաղաքի միջնամասում, իսկ գյուղական եկեղեցին կանգուն է 1222-ից։ Էգիշեմը հնուց ի վեր հայտնի է իր գինիներով։ Այստեղ գինեգործությամբ են զբաղվել դեռևս 4-րդ դարում։ Կոլորիտային ծաղկավետ գյուղում ապրում է ավելի քան 1000 մարդ։ Քաղաքների եւ գյուղերի եվրոպական մրցույթում 2006 թվականից ի վեր 2 անգամ արժանացել է Եվրոպայի ոսկե ծաղիկ կոչմանը։ Ահա այսպիսի դրախտավայր գյուղակներ։ Գնացինք։ Այո, հիշեցնենք մեր հաղորդման հովանավորին։ Մեր հաղորդման հովանավորն է ԻՄԱ ընտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ հաշված րոպեների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որով այնի 4 տեսոնոգրաֆիա։ Գործում է էքսպրես լաբորատորիա։ Իսկ կողանաձև գեղձի եւ ճիճվակրության ստուգումը, ինչպես նաեւ ողնաշարի ֆունկցիոնալ հետազոտությունը կատարվում է անվճար։ Հոդերի պլազմոթերապիան կատարվում է 50% ձեղչով։ Մեր գործընկերների հետ կապվելու համար կարելի է զանգահարել, հերթագրվել եւ օգտվել բուժվելու մատչելի հնարավորությունից։ ԻՄԱ բժշկական կենտրոն հեռախոս 50 80 50 ձիլներից։ Հասցեն։ Մարտոցի 33 կոտրակ 1։ Այո։
Ցուրտն ավելի հեշտ տանելու համար հարկավոր է ոչ միայն տաք հագնել, տաք լոգանք ընդունել եւ տաք թեյ խմել, այլեւ պետք է շատ հեղուկ օգտագործել եւ ճիշտ սնվել։ Սննդաբանները զգուշացնում են, որ օրգանիզմը ջերմանալու համար անհրաժեշտ էներգիա կարող է ստանալ նաեւ կալորիական սննդի օգնությամբ։ Միովին համաձայն եմ, հենց կալորիականացված այսպես սնունդը քեզ տաք է պահում, իսկ դա ածխա ջրերն են, ածխաթթուն է եւ իհարկե իմեր սիրելի ընկույզը պոպոկը, այո, մեղրը։ Ուտեստները ըստ մասնագետների ճարպեր պարունակողներն են, որոնք էլ դառնում են մարմինը տաքացնելու համար անհրաժեշտ վառելանյութը։ Այդ դրա համար, որ մենք սիրելիներս ձմեռվա ընթացքում գոնե մի 5 կիլո ավելացնում ենք, հետո մեծ դժվարությամբ գցում ենք այն մինչև ամառ, որպես գնանք ծով եւ չամաչենք։ Դե ինչ առողջության թեման շարունակում է օրվա դեղատոմսը։ Չնայած անին, դա չի սպառում, ուտի, չուտի նույնն է։ Բարիլիս վերջին տարիներին ամբողջությունը աշխարհում բավական բարձր ցուցանիշ է գրանցել։ Դրան նպաստող գործոններից մեկը հղիության արհեստական ընդհատումն է, նաև բարձր դեր է կատարում սեռավարակները եւ ինքնաբուխ վիժումները։ Վերջինիս մասին էլ այս անգամ խոսելու են Քայքուի Սամսոնյանի հետ, բարև ձեզ։ Բարև։ Նախ հասկանանք, ինչ է ասել ինքնաբուխ վիժում եւ ինչեւ որ ամսական է երեխային կորցնելը համարվում վիժում։ Ինքնաբեր վիժումներ են համարվում հղոյության ինքնաբեր ընդհատումները մինչև 22 շաբաթական հղոյության ժամկետը։ Տարբերում ենք վաղ եւ ուշ ինքնաբեր վիժումներ։ Մինչև 12 շաբաթական ժամկետը համարվում է վաղ վիժում, իսկ 12-ից 22 շաբաթականը ուշ վիժում։ Մենք կարող ենք նախապես գլխի ընկնել, որ մեզ մոտ սկսվում է ինքնաբուխ վիժում։ Իհարկե, ինքնաբեր վիժումները ընդանում են շրջաններով, որոնք կարող են մեկը մյուսին հաջորդել եւ տարբերում ենք վիժումների մեջ սկսվող վիժում, վիժում ընթացքի մեջ, ոչ լրիվ վիժում եւ լրիվ վիժում։ Սկսվող վիժումը դա կծկանքանման ցավերն են կնոջ մոտ եւ կարող է լինել կծվող բնույթի արյունային արտադրություն։ Սակայն պտղաձվի եւ արգանդի պատի միջև կապը ընդհատված չի լինում։ Այսինքն այդ դեպքում, այդ շրջանում մենք կարող ենք կնոջը օգնել եւ կոնսերվատիվ բուժման մեխանիզմով այդ հղիությունը պահպանել։ Հաջորդ շրջանը համարվում է վիժում ընթացքի մեջ, երբ արդեն պտղաձվի եւ արգանդի պատի միջև կապը ընդհատված է։ Այս դեպքում մենք չենք կարող օգնել հղի կնոջը պահպանել հղիությունը։ Հաջորդ տեսակը համարվում է ոչ լրիվ վիժումը, այսինքն կապը ընդհատված է պտղաձվի եւ արգանդի պատի միջև, սակայն նրա որոշ մասնիկներ մնում են արգանդի խորոչում։ Սա նրա ամենավտանգավոր ձևն է, քանի որ կարող է առաջացնել կնոջ մոտ արյունահոսություն եւ այնուհետեւ նաեւ բորբոքային պրոցեսներ։ Իսկ անցումից անցում փուլից ինչքան է տևում, որ գինեկը կարողանա հասցնել դիմել բժշկի եւ պահպանել հղիությունը։ Հնարավոր է մի քանի րոպեից մինչեւ մի քանի ժամ եւ օր տևողություն լինի, ուստի երբ գինը մեզ դիմում է սպառնացող վիժման շրջանում, այդ շրջանում միայն մենք կարողանում ենք օգնել կնոջը, իսկ եթե նա արդեն ուշ է դիմում, ոչինչով հնարավոր չի լինում օգնել կնոջը։ Ինչ է կարող է պատճառ դառնալ ինքնաբեր վիժումները։ Ինքնաբեր վիժումների պատճառները բազմաթիվ են, դրանց թվին պատկանում են գենետիկ գործոնները, քրոմոսոմային անոմալիաները, մեծ խումբ են կազմում նեյրոէնդոկրին հիվանդությունները, հորմոնային դիսբալանսը կնոջ մոտ, հորմոնային խանգարումները հատկապես պրոլակտինի մակարդակի շեղումները, տղամարդկանց հորմոնների բարձր մակարդակը կնոջ օրգանիզմում, ձվարանների պոլիկիստոզների դեպքում կարող է լինել այս խնդիրը, վահանաձև գեղձի հիվանդությունների դեպքում է շատ հաճախ լինում, երբ ֆունկցիան շեղված է լինում։ Մյուս կարևոր գործոնների թվին են պատկանում ինֆեկցիոն բորբոքային պրոցեսները, դրանք կարող են լինել եւ բակտերիալ, եւ վիրուսային ծագման, եւ պարազիտար ինֆեկցիոն հիվանդությունները, որոնք կարող են բերել ինքնաբեր վիժման։ Կսանրություն վերցնել, սթրեսներ տանել։ Միանշանակ դրանք անդրադառնում են հղիության վրա բացասական առումով,
նույն հենց նյարդային ստրեսային վիճակները մտնում են վատ սոցիալ տնտեսական գործոնների մեջ, որոնք, այո, որոնք ազդում են հղության վրա, ոչ միայն ստրեսային վիճակներն են այդ սոցիալ տնտեսական պայմանների մեջ, այլ նաև վատ նյութական վիճակը, տարիքը, կնոջ, հատկապես մինչև 18 տարեկանը և 40 տարեկանից հետո, և իհարկե մեծ խումբ են կազմում վնասակար սովորությունները։ Կանայք կան, որոնց օրգանիզմը պարբերաբար չի կարողանում պահպանել հղիությունը։ Դա ինչի արդյունք է կամ հետևանք, ու ինչ է պետք անել։ Երկու և ավելի ինքնաբեր վիժումներ ունեցող կանանց մոտ արդեն խոսում ենք սովորութային վիժումների մասին։ Սովորութային վիժումների պատճառը բազմաթիվ են, նույն հենց վերը նշված գործոնները կարող են բերել սովորութային վիժման, եթե կինը չի դիմում բժշկի և չի բուժվում, բայց կուզենայի ավելացնել նաև այստեղ իմունաբանական ֆակտորները։ Արյան խմբի ռեզուս գործոնի հետ կապված, արյան հիվանդությունների հետ կապված, թրոմբոֆիլիկ վիճակները և աուտոիմուն պրոցեսները, օրգանիզմում աուտոիմուն վիճակները, որոնք կարող են բերել սովորութային վիժումներին։ Եվ արդյոք կարող է վիժումը պատճառ դառնալ անպտղության, ինչքան է դրա հավանականությունը։ Իհարկե, մեծ է հավանականությունը հատկապես սովորութային վիժումներից հետո, կախված այն բանից, թե ինչն է պատճառը համարվում ինքնաբեր վիժման։ Եվ վիժելուց հետո ինչ է պետք անել, որպեսզի բարդություններից խուսափել ու ինչ բարդություններ կարող են առաջանալ։ Վիժումներից հետո պետք է լիարժեք հետազոտվել, բայց կցանկանայի նշել, որ ցանկալի է և մի գուցե պարտադիր է բոլոր մեր հայ կանանց համար, որ միջև հղիություն պլանավորելը անցնեն գոնե տարական հետազոտություններ, կախված և հորմոնային վիճակի հետ և հատկապես ինֆեկցիոն բորբոքային պրոցեսների հետ։ Ինչ բարդություններ հակառակ դեպքում կարող են առաջանալ։ Բարդությունները հակառակ դեպքում իհարկե վիժումներն են, զարգացման արատներն են, վաղաժամ ծննդաբերություններն են և այլն։ Շնորհակալություն։ Հետազոտվեք, պահպանեք ձեր առողջությունը, ունեցեք առողջ երեխաներից։ Մենք նոր դեղատոմսերով կմիանանք։ Պատմությունը վկայում է, որ Աբրահամ Լինկոլնը սկզբից մորուք չուներ։ Ահա, նա սկսել է մորուք պահել այն բանից հետո, երբ 1860 թվականին մի փոքրիկ աղջիկ Գրեյս Բեդել անունով իրեն նամակ է գրել, այսպես կարդամ, թե ինչ է եղել նամակում, դուք մորուքով ավելի լավ տեսք կունենաք, մեծահասակ կանայք սիրում են մորուքավոր տղամարդկանց, նրանք տեսնելով ձեր մորուքը անպայման կսիրեն այն և կհամոզեն իրենց ամուսիններին քվիարկել ձեր օգտին ու դուք նախագահ կդառնաք, իմիջիայլոց այդպես էլ եղավ։ Այդպես էլ եղավ, այո։ Չգիտենք մորուքն է եղել դրա պատճառը թե ոչ, բայց նա պահել է մորուք և նախագահ է դարձել։ Դե ասեմ, մեր քաղաքական գործիչներին, որ ձեզ մորուքը չի փրկի, ասեմ։ Ռուսաստանում մինչև Պետրոս Առաջինի սափրվելու հրամանը մորուք չունեին միայն արական սեռի ներկայացուցիչները, ներեցեք, իգական սեռի ներկայացուցիչները։ Իսկ թագավորական սափրվելու հրամանի նպատակը մորուքի տակ թաքնված դիմախաղն ու հետևաբար նաև մտքերը բոլորին տեսանելի դարձնելն էր։ Ոչ, ես ոչիլներն են, ոչիլներ, այն ժամանակ ոչ Ռուսաստանում, ոչ Եվրոպայում, առանձնապես մարդիկ չէին լվացվում և ուտելուց հետո սաղ մտնում էր մորուքի մեջ, յախ, շարունակի։ Ռուսաստանում լվացվում էին, իրենց շոկեբաղնիկը շատ հայտնի էր։ Անիջան կարթա էլի։ Լավ, Եվրոպայում բեղմորուքից հրաժարվելու պատճառը դարձել է Լյուդովիկոս 17-րդը։ Որև այդ լակոտը 15 տարեկանի արդեն դարձավ թագավոր և ոչ մի սաթիլ չկար իրեն մազերի, դրա համար բոլորը և արքունիքում, այո, բոլորը սկսեցին սափրվել, որպեսզի նման լինեն թագավորին։ Մեր օրերում մորուք պահելու մի շարք ծանրակշիռ պատճառներ կան։ Օրինակ, այսպես մորուքավոր տղամարդիկ մասնավորապես երբ մի փոքր ալեհեր են լինում և այսպես շոյում են իրենց մորուքը, հիմնականում իմաստուն մարդու տպավորություն են թողնում սիրելիս եւ ընդհանրապես իսկ մեր մենթալիտետում հայերի մոտ ասենք միանգամից հիշում ես մեր ասենք ֆիդայիների բաները ինչի ասենք որ մորկովը գրեթե մեր բոլոր հերոսները մորկովը վեխերով են մի դի բացառությամբ երիտե Գարեգին Նժդեի հա բացի այդ չես կարող նաև չհիշել Կարլ Մարքսին եւ ծերունի Խոթաբիչին որը մորուկի տույ մի հատ քաշում էր սենց սրանում հարահեղ համեմատությունը Սերգեյ ամենից դինում էր այլ մորուկի մասի խոսելու բան չնեմ ինչ ասեմ մորուկի թեման կշարունակի տեսանյութը ոչինչ միացա։ Ոայ փրկվեցիք լավ էր։ Մորուքով թե սափրված Մեթյու Մաքոնեյ, Էդրիան Բրաուդի, Լեոնարդո Դիկաբրիո, Բրեդ Պիտ, Ջորջ Կլունի, նորաձևություն իմիջ հասուն Երևալու ձգտում թե պարզապես ալարկոտության հետևանք, տղամարդկանց դեմքի մազածածկույթը արդյոք նրանց այդքան գրավչություն է հաղորդում։
ճիշտ է, հիմա ժամանակակից մոդա է անկել, որ մորուքով, բայց ինձ համար տարբերություն չկա։ Առանց մորուք։ Չէ, առանց մորուք։ Չեմ նկատում։ Առանց մորուք։ Նայած տղա, եթե սազի, թանկալի չէ ամեն մեկի մորուքով տեսնել։ Այսպիսով ոչ բոլոր կանայք են մորուքով տղամարդկանց նախընտրում, իսկ շատ տղամարդիկ են միայն կանանց համար չեն սափրվելուց հրաժարվում։ Found a way to let her go. That's the thing you need to know. Եպ, սկսեցին աճել դեմքիս մազերը, միշտ ունեցել եմ մորուք, որովհետև այն ժամանակ ռոք լսողների մեջ դա կարելի ասել մոդա էր, որ բոլոր ռոք լսողները այսպես այս մասը մորուք էին պահում։ Ու նաև ինքը մի ձև փախուստ է այդ մորուքը, այսինքն մի մասկ է, որի հետևում դու քեզ լավ ես զգում, և ինքդ ունես քո աշխարհը։ Միրուքը պետք է տղամարդը կնոջից տարբերվի։ Եթե միրուքս մաքրեն, կդառնա 6 տարեկան, 5 տարեկան։ Միրուքը ինչ-որ մի բան է տալիս, տեսք։ Հասկանում եք, ինչպես զգեստը, նույնն էլ դեմքը։ Մարդ ինչպես ստեղծվել է, այսինքն որ ստեղծվել է, մի պատճառ կա, որ այդ մազը աճում է դեմքի վրա, չէ՞։ Այդ շատ մաքուր սափրված վիճակները չեմ սիրում, չգիտեմ, երբեք չի եղել ինձ մոտ։ Մազերս էլ ընդհանրապես մամաս երբ գայիս Հայաստան, սարն է իմ համար անում, որ սկսեմ սանրվել, միշտ գործում եմ այդ սարը։ Հին Եգիպտոսում տղամարդկանց ստիպում էին սափրել մորուքը, քանի որ մորուք կարող էին կրել միայն փարավոնները։ Ալեքսանդր Մակեդոնացու զինվորներին նույնպես արգելված էր մորուք պահել։ Մակեդոնացին բոլորին ստիպում էր սափրվել, որ թշնամին չկարողանա բռնել զինվորի մորուքից և թուլացնել նրա ուժը։ Մեր օրերում նման արգելքներ չկան, և ցանկացած տղամարդ կարող է իրեն թույլ տալ մորուք ունենալ, ինչը վերջին շրջանում բավականին շատացել է։ Շատանալը հիմնականը մոդայի հետ կապված է, չնայած այդ մոդան 2013 թվականից սկսեց թափ հավաքել Եվրոպայում, Ամերիկայում, հիմնականը դա եկավ նրանից, որ այն տղամարդիկ, ովքեր տենց դեմքից, տենց մի քիչ ավելի նուրբ էին երևում, մորուք իրենց մի քիչ ավելի տենց առնական տղամարդու տեսք է տալիս, աղջիկներին է մեծամասնությանը դուր գալի տենց ինչ-որ հետաքրքիր մորուքով տղամարդիկ, բայց մեծամասնությունը հիմնական մոդայի հետևող տղամարդիկ են պահում։ Մոդան անցողիկ է, ոճը հավերժ, պնդում էր կոկոշանելը։ Նորաձևությունը նորաձևություն, բայց արդյոք կանանց դուր է գալիս տղամարդկայնության այս ապացույցը, և արդյոք մորուքն է, որ պետք է գեղեցկացնի տղամարդուն։ Ինչպիսին լինի տղամարդը, որ կանանց գրավի։ Խելացի, շռայլ, բարի, այդ երեք ամենաճիշտ հատկանիշներն են տղամարդկանց։ Դա սիրակված լինի, ոչ թե հիմիկված տղաների նման, ապայման մազերը հանկարծ երկար չլինի, որոշ լավ չի նայվում։ Խնամված առաջինը։ Այո, խնամված, մաքրասեր, շատ մաքրասեր, ինձ թվում է դա ամենակարևորն է։ Լավ է, երբ որ գեղեցիկ է, բայց համենայն դեպս պետք է տղամարդը լինի առնական զուսպ, քչախոս։ Այսպիսով, սիրելի տղամարդիկ, մորուքը մորուք, սակայն ընդունեք, որ իդեալական տղամարդու կերպարի ու կանանց խելքահան անելու համար միայն մորուքը բավական չէ։ Ամալի Խաչատրյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Մուժիկ դոժն բուտ վոլոսատ, մագուչ ի վանյուչ։ Քովազ մեր եթերում։ Սկելի հերոսադիտով, գովազդի ընթացքում պատեցիք, որ անի ահարները փոքր ժամանակ պապուկ պիղ խաղալիքա ունեց է, այո, եսպես շատ է խաղաց է այդպետ պղի հետ, է մինչև իմա այդպետ պղին պայլ, այունակ ես փոքր ժամանակվա ոչ մի խաղալիք չեմ Քանի որ դա կապ չունի մեր հաղորդման հետ, ԽՄԼ ես այժմ անցնենք առաջ և կարդանք բրիտանացի գիտնականների նոր հետազոտության մասին, այն վերաբերվում է… Գնաց, առանց բրիտանացի գիտնականների եթեր կլինի, բամոց ինչ են ասել դրանք լասա։
հետազոտությունը վերաբերվում է կենդանական սննդից հրաժարվողներին։ Մոտ 2000 բուսակերի մասնակցությամբ անցկացված փորձի ընթացքում պարզվել է, որ 37%-ը ալկոհոլի ազդեցության տակ միս է ուտում։ Այո, ելնելս, ալկոհոլ առանց միս, ոնց մարսես կամ միս առանց ալկոհոլ։ Փորձի ընթացքում յուրաքանչյուր 3 բուսակերներից մեկը խոստովանել է, որ երբ ալկոհոլ է օգտագործում, կենդանական սնունդ օգտագործելու անհաղթահարելի ցանկություն է առաջանում, ինչն էլ չի կարողանում չիրականացնել։ Ընդ որում նման մարդկանց մոտ ուտեստային ամենացանկալի պատրանքը դառնում է առաջինը խորովածը, երկրորդ տավարի մսով համբուրգերը, երրորդ տեղում է խոզապուխտը, չորրորդում տապակած հավը, իսկ հնգյակը եզրափակում է խոզի մսով երշիկը։ Ես իհարկե բացի երշիկից ամեն ինչ ուտում եմ, այո, եթե հանկարծ որոշեցի ուտել խմել, ապա իհարկե իմ սեղանին ամեն ինչ կա։ Այժմ առաջարկում ենք ծանոթանալ աշխարհի ամենահամեղ և ամենաօգտակար քաղցրավենիքներից մեկի՝ մեղրին, որին անդրադարձել է մեր այսօրվա բորակի հետքերով Էջը։ Առաջարկում ենք, կայք։ Հին Հունաստանում աստվածների անմահությունը կապում էին ամրոսիա կոչվող ըմպելիքի հետ, որի բաղադրության մեջ մտնում էր կաթ, նեկտար և մեղր։ Ինչ նշանակություն ունի մեղրն այսօր և ինչպես ընտրել որ այդյալ մեղր, այս և այլ հարցերի պատասխանները կպարզենք միասին։ Երկրի վրա մեղուներ ապրել են մեջ թվարկությունից 50-ից 130 միլիոն տարի առաջ, մարդկանցից 28 միլիոն տարի ավելի վաղ։ Մեղրի պատմությունը սկսում է վաղ քարե դարից։ Մեղրի մասին պատմող ամենահին քարանձավային հուշարձանը գտնվել է Իսպանիայի Վալենսիա քաղաքի մերձակայքում, Արանյան քարանձավում։ Քարի վրա պատկերված է մարդը շրջապատված մեղուներով։ Հին Եգիպտոսում մեղրն այնքան մեծ արժեք ուներ, որ հավասարապես փոխարինում էր փողին։ Պեղումների ժամանակ մեղր հայտնաբերվել է նաև փարավոնների դամբարաններում։ Ի դեպ, այդ մեղրը հազարամյակներ անց պիտանի է եղել ուտելու համար։ Երկիր մոլորակի գրեթե բոլոր անկյուններում մեղուներ ապրում են, բայց Աֆրիկայում, օրինակ, մեղուները մեղրս չեն հավաքում, ձմեր չլինելու պատճառով։ Իսկ Սիբիրում մեղվաբուծությունն ընդամենը 200 տարվա պատմություն ունի, բայց մեղրի արտադրությամբ այն արդեն առաջատարներից է աշխարհում։ Եվրոպայում մեղվաբուծության տարածումը կապվում է քրիստոնեության հետ, քանի որ ծիսական արարողությունների ժամանակ օգտագործում էին մեղրամոմ։ Այդ ժամանակաշրջանում մեղրի դիմաց եկեղեցին անգամ կատարում էր մեղքերի թողություն։ 1985 թվականին Պերուի Մաքսատանա Էկվադորից եկող մեղրի խմբականակում հայտնաբերում են թմրանյութ, սակայն պարզվում է, որ ոչ թե մեղրին խառնել են թմրանյութ, այլ պարզապես այդ մեղրը ստացել են մեղուներին թողնելով կոկայինի պլանտացիաների մեջ։ Հայաստանում թմրադեղ պարունակող մեղր դժվար թե գտնեք, բայց տարբեր համի, գույնի ու որակի մեղր հաստատ կգտնեք։ Առաջարկում եմ պարզել սպառողներ ինչ հարցեր ունեն մեղրի որակի հետ կապված։ Մեղրը ում է հակասուցված, որ հիվանդին։ Երեխաներին քանի տարեկանից մեղր կարելի է տալ։ Մեղրամոմը օգտակար է թե ոչ։ Ճիշտ է, որ մեղրաջուրը օգտակար է։ Մեղրը որ մթերքները չի կարելի համադրել։ Մեղրը երկարացնում է կյանքը, այդպես կարծում էին հին դարերում։ Ասում են, հենց մեղրի շնորհիվ է Հիպոկրատը ապրել 110 տարի, իսկ քույն փիլիսոփա Դեմոկրիտը 107 տարեկանում չցանկանալով այլևս ապրել, հրաժարվում է ուտելիքից։ Սակայն կյանքը մինչ տոների ավարտը երկարացնելու համար պատվիրում է սեղանին դնել 1 ափսե մեղր և ամեն օր շնչում է մեղրի բույրը, այդպիսով երկարացնելով կյանքը, ու մահանում է մեղրը հեռացնելուց հետո։ Սպառողների հարցերին պատասխանում է գաստրոէնտերոլոգ Հայկ Մանասյանը, բարի առավոտ։ Խոսում ենք մեղրի մասին ու ամենաշատ հնչող հարցը բնական և գործարանային մեղր, ինչ տարբերություն դրանց միջև։ Ուրեմն գործարանային մեղր չի լինում, մեղրը լինում է միայն բնական, մեղուների կողմից ստեղծված, արտադրված։ Իսկ այն, ինչ մեղր է անվանվում կամ խառնուրդներ են, կամ ուրեմն կեղծարարություն, մեղրը լինում է միայն մեղուների կողմից արտադրված։ Այլ բան, որ կարող է լինել որակյալ մեղր, կարող է լինել ոչ այնքան որակյալ մեղր, կարող է, օրինակ, մեղուն բնականում պետք է նեկտարից ստանա մեղրը, այդ դա բնական իսկական մեղրն է, և կարող է շաքարից ստանալ մեղրը, մեղուն, այդ դա արդեն գյուղացու կողմից կամ մեղվապահի կողմից չակերտավոր կերծված մեղրն է։ Փոքր ժամանակ մեր ծնողները առավելության պարտադիր ստիպում էին, որ մեղրաջուր խմեին, արդյոք այն օգտակար է թե ոչ։ Ուրեմն կարելի է օգտագործել եւ որպես, ասենք, մեկ գտալ մեղր եւ կարելի է մեղրաջրի տեսքով, ում ինչպես հարմար է։ Պարզապես մեղրաջուրը ներծծվելու հատկությունը բարձրացնում է, ներծծվելու պրոցեսը ավելի արագացնում է։ Օրվա որ ժամին կարելի է ուտել մեղր եւ որքան չափաբաժնում։ Մեղրը կարելի է օգտագործել ցանկացած ժամի, երբ մարդու ախորժակը ուզում է, եւ
այնքան որքան տվյալ մարդը կարող է օգտագործել, որտեղ մեղրը այդքան էլ թեթև սնում չի, ոմանք կարող են ընդամենը 1 գդալից այլևս չկարողանալ սնվել, եւ ոմանք էլ կարող են մի ամբողջ բաժակ, ասենք օրինակ մեղր օգտագործել, մի ամբողջ ապսե մեղր օգտագործել, ամենևին ոչ մի խնդիր չունեն։ Դա կախված է տվյալ մարդու ախորժակից, ցանկությունից, ինքնազգացողությունից։ Մեղրի օգտակարության մասին բոլորն են խոսում, եթե մասնավորեցնենք, ինչ օգտակար հատկանիշներ ունի եւ արդյոք այն այդքան անհրաժեշտ է մեզ։ Ապացուցված է օրինակ բժշկության մեջ, որ մեղրը որպես վիրակապ ունի բավականին լավ ազդեցություն եւ տալիս է բավականին լավ արդյունքներ, սկսած վերքի առաջացումից, որպես վերքը հանգստացնող, օրինակ այրվածքների դեպքում վերքը հանգստացնող, ցավազրկող, ուրեմն ցավը տարապանքը մեղմող եւ վերքի ապաքինումը արագացնող, լավացնող գործոն, նույնիսկ արտասահմանում արտադրվում է այսպես սրվակներով մեղրը, արդեն որպես դեղատնային ապրանք արտադրվում է եւ վաճառվում է վերքը խնամելու, վիրակապելու համար։ Երեխաներին կարելի է տալ մեղր, թե ոչ։ Մի քանի ամսական երեխաներին, գրկի երեխաներին խորուրդ չեմ տա, կարծում եմ, որ այդքան էլ ցանկալի չի, որովհետև մեղրը ամեն դեպքում կենթանական ծագման սնունդ է, իր մեջ պարունակում է որոշակի, բժշկական լեզվով ասած, անտիգեններ, այսինքն որոշակի մոլեկուլներ, որոնք կարող են երեխայի մոտ դեռևս իմունիտետի ոչ լիարժեք ձևավորվածության պայմաններում առաջացնեն գերզգայունություն եւ հետագա կյանքում դա արդեն այդքան էլ լավ չանդրադառնա։ Բնական մեղրն արդյոք ունի վաղեմության ժամկետ, թե ոչ։ Ուրեմն այսպիսի տվյալ կա, որ Թութանհամոնի դամբարանից հանել են մեղր, այլ պարագաների հետ նաև հանել են մեղր եւ նայն եղել է պիտանի օգտագործման համար։ Այսինքն ընդունված է, որ մեղրի պիտանելիությունը դա, եթե որակյալ մեղր է, ասեցի բնական մեղր է, բնական ստացված մեղր է եւ չոր պայմաններում պահված մեղր է, ուրեմն անժամկետ։ Մեղուն կշռում է 0.1 գրամ։ Կյանքի տևողությունը 6-ից 8 շաբաթ է։ Ողջ կյանքի ընթացքում մեղուն բերում է ընդամենը 0.8 գրամ մեղր։ 2 կիլոգրամ մեղրի համար անհրաժեշտ է 5 կիլոգրամ նեկտար։ Աշտան սեզոնին մեղուններ նախապատրաստելու համար, ձմեռանոց դնելու համար նախապատրաստում ենք։ Առաջին տաքոսներն է, այս տաքոսները պիտի տևում, իսկ կուղի, եթե մեղուին հնարավորիս չափ նվազել, կուղի չերես տաքացում դնեմ, ծածկում ես իրան, պետք է պարտադիր կերը ունենա, կերը պաշարը եթե չունեցավ կամ բուժումը տեղին չեղավ, գարնան դուրս ընկնելը շատ անհնարին է։ Մոտավորապես մի փետակը կորպուսով, որ դնում ես, երկրորդ հարկով դնում ես, 75,000 մեղուն է մեջը։ Եթե նորմալ եղավ, վերքդ կստանաս, պետք է ստեր ունենաս մեղուից, զբաղվես, պահես, տիրապետես, որ չես էլ ինքը վերք տայ։ Եթե տարին լավ ալնեմ, մի փետակից մինչև 20, 22, 15 կիլոգրամ մեղր խանվում է։ Եթե ոչ, ոնց լինի, որ նորմալ պահես էլի քո տան մեղր կուննաս ու կունենաս։ Ունի 6 ռամկա, 7 ռամկա մեղու, որ դուրս գա գարունը, չէ։ Հիմա ասեր բերքն էլի ապահովա, պարտադիր բերք կստանաս, իսկ որ նվազ ալնեմ, թույլ ալնեմ, պիտանջ ես, տերակր ես, ինքներ նոր մի աճեցնես, սարճես մեղուլ։ Տարբեր տեղի մեղրը տարբեր համա ունենը։ Կա, ունենք մեր եղամալերների մեղրը ուրիշ համիա, Եղիկնազորին ուրիշ համիա, խորուրդ կտամ ես ամեն մի հայ ընտանիքեր, մեղու պահի, գոնե 4-5 փետակ իր ընտանիքի համար, մեղու կծելուց չվախենա, մեղուն որ կծում է, ինչա, մի հատ մեղու է, թող կծի, այդ ու արդեն իմունիտետ է ձեռք բերում, էլ չէր ուրում, այդ կծելուց չվախենա, պետք չի, ոչ մի հատ մեղուն, ես ինչ շունչի որ կծի, ես ինչ էր դուրսնա։ Եվ բարձր կալորիականությանը մեղրը նաև դիետաների բաղադրամաս է։ Լիմոնը մեղրի հետ, այս համադրությունը ևս շատ օգտակար է։ Միջդեռ թեյ մեղրով խորուրդ չի տրվում, քանի որ այն չի է լուծվում ջրում։ Ցանկալի չէ նաև մեղրը եռացնել։ Հազար ու մի հիվանդությունների դեպքում դառնալ համարվող մեղրը ենթարկվել է նաև լաբորատոր
հորցակնության եւ որի հասկնեի մասին այս պահին կխոսեմ Ցողի Գզիրյանի հետ։ Բարի լույս։ Բարի լույս։ Եվ ինչ արդյունքներ ենք ստացել։ Մենք սկսում ենք զգայաբանական հետազոտությունից մեղրը, այսինքն մեղրի գույնը, կոնսիստենցիան, համը եւ հոտը։ Մեղրը լինում է, ինչպես դրված է, բաց դեղինից մինչեւ դարչնագույն գույնի, կախված է ծաղկափոշին, նեկտարի, թե ինչ նեկտարից է մեղուն պատրաստել մեղրը։ Կոնսիստենցիան պայմանավորված է նրա հասունության աստիճանից, թե ինչքան է հասունացած մեղրը։ Համը պետք է լինի ուրեմն կոկորդաայրող, իսկ հոտը պետք է լինի բուրումնավետ ծաղկային փնջի հոտով, եթե պատրաստված է այն ծաղկի նեկտարից։ Բնականությունը որոշելու համար մենք կատարում ենք ֆիզիկոքիմիական հետազոտությունների մի ամբողջ շարք, սկսած ծաղկափոշու առկայությունից մեղրի մեջ։ Հիմնականում սախարոզայի զանգվածային մասը լինում է բարձր հաճախակի, որովհետև մեղվին թույլ չի տալիս մեղվապահը, որպեսզի բնական ճանապարհով նեկտարը բերի եւ ինքը վերամշակելով պատրաստի մեղր։ Այսինքն լրացուցիչ, որ դեպի մեղուններին տալիս են կենսապակետ, այլ նա ակտիվ կերակրում է շաքարի օշարակով, որն էլ վերամշակում է մեղուն եւ վերամշակման արդյունքում այնտեղ սախարոզայի տոկոսը լինում է բարձր, նորմատիվ հաստատտով 5%-ից ավել պետք է չլինի։ Բնական պայմաններում կան շատ պրիմիտիվ փորձեր, օրինակ կան շատ պարզունակ փորձ, օրինակ ֆիլտրաթղթի վրա կամ թղթի վրա քսված մեղրը այրում ենք, եթե շաքարի օշարակով կեղծված մեղրը ինքը ամբողջովին այրվում է, իսկ եթե ինքը բնական մեղրը, շրջանցում է մեղրը եւ այսպես այրվելով մեղրը մնում է կենտրոնական մասում, չի վառվում։ Բացի դրանից կան պարզունակ փորձեր, օրինակ տաք կաթի մեջ, եթե մեկ ճաշիկ գտալ մեղր խառնում եք, եթե կաթը անմիջապես մակարդվում է եւ կտրվում է, ուրեմն մեղրը անարատ չէ, այսինքն բնական չէ, կեղծված է։ Բացի դրանից մեկ կտոր շաքարը, եթե մեղրի մեջ դրվում է, ինքը ամբողջովին լուծվում է մեկ ժամվա ընթացքում, նշանակում է, էլի կեղծված մեղրը բնական չէ։ Մեղրը նաև խմարից ազատվելու լավագույն տարբերակն է։ Մեղրի մեջ պարունակվող ֆրուկտոզայի շնորհիվ այն օգնում է օրգանիզմից դուրս բերել ալկոհոլը։ Մեղրը նաև լավագույն բնական հակադեպրեսանտն է։ Այն օգնում է նվազեցնել ագրեսիա եւ սթրեսների մակարդակն ու նպաստում է սերոթոնինի արտադրմանը։ Քանի որ մեղրը պարունակում է իր մեջ բազմաթիվ բիոակտիվ նյութեր, նա շատ օգտակար է մաշկը երիտասարդացնելու, նաև մազերի համար է շատ օգտակար, մազերի աճը ակտիվացնելու համար, սակայն կա մի շատ կարևոր հանգամանք, որը պետք է անպայման հաշվի առնել։ Մեղրը ունի անոթները լայնացնող հատկություն, որը սնուցման դեպքում շատ օգտակար է, բայց եթե անձն ունի կուպերոզ կոչվող խնդիրը, այսինքն դեմքի վրա ունի լայնացած մակերեսային մազանոթների ցանց, կատեգորիկ ձևով արգելվում է օգտագործել որևէ արտաքին միջոց պարունակող մեղր, այսինքն որը ցե դիմակ, լասիոն եւ այլն։ Հենց այդ նույն պատճառով, որ մեղրը պարունակում է բազմաթիվ ակտիվ նյութեր, նա հաճախակի առաջացնում է ալերգիկ վիճակներ, եւ բնական է այն մարդիկ, որոնք մեղր օգտագործելուց ունեն ալերգիա, բնականաբար օգտագործել այն կոսմետիկ միջոցների մեջ նույնպես չեն կարող։ Բացի դրանից, մարդիկ, որոնք տարապում են պոլինոզից, այսինքն ծաղկափոշուց առաջացած ալերգիայից, շատ հաճախ նույնպես ունենում են ալերգիա մեղրի հանդեպ։ Ֆրանսիայի Էլզասի մարզում Ռիբովիլե տարածաշրջանի մեղրագործական տնտեսություններում ստացվել է ոչ սովորական գույնի կապույտ, կանաչ եւ շականակագույն մեղր, ինչն իսկապես անհանգստացրել էր մեղվաբույծներին։ Ավելի ուշ նրանք պարզել էին, որ այդ ամենի պատճառը մոտակայքում տեղակայված ռուսագործական ընկերության թափոններն էին։ Ընկերության աշխատակիցները տարաբնույթ գունավորման թափոններով կոնտեյներներ էին թողել աղբանոցում, որն էլ մեղուներին բավականին դուր էր եկել։ Մեղվաբույծների պաշտոնական բողոքներից հետո թափոններով լի կոնտեյներ ները հեռացվեցին տվյալ վայրից, բայց այդ մեղրը պիտանի չէր օգտագործման համար, քանի որ մեղրի որակը դրա անվնաս ու օգտակար լինելն ուղղակիորեն կապված է այն տեղանքից, որտեղից մեղուները հավաքում են նեկտարը։
Նապոլեոնն իր թագադրումից հետո կայսրության խորհրդանիշ դարձրեց մեղուն։ Իսկ Ալբերտ Էյնշտայնն ասել է, եթե մեղուները վերանային երկրի երեսից, ապա մարդկությունը 4 տարուց ավելի չեր ապրի։ Իմ մեծ ուրախությունում է, մեղուները շարունակում են ապրել եւ իրենց բարիքը պարգևել մեզ։ Եթե առաջացան հարցեր, ապա գրեք մեզ մեր ամփոփող էլեկտրոնային հասցեին։ Նախորդ հաղորդումներն էլ կարող եք դիտել Շանթի պաշտոնական կայքերում։ Մեղրի եւ մեղուների մասին անվերջ կարելի է խոսել, ուղղակի ավելացնեմ, որ բնության փոշոտման 86%-ը ապահովում են մեր սիրելի մեղուները սիրելիներս։ Մեղվաբույծ Սերգեյ Դանիելյան։ Այժմ մեր եթերում կոմերցիոն դատարը։ Գնացինք։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորոված եմ բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Երևի թե լավ գնել է հիշենք մեր ընկերներին։ Այո, մեր հաղորդման հովանավորն է իմա ընտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ հաշված րոպեների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որով այնի 4 տեսոնոգրաֆիա։ Գործում է Էքսպրես լաբորատորիա, իսկ վահանաձև գեղձի և շիճվակրության ստուգումը, ինչպես նաև ողնաշարի ֆունկցիոնալ հետազոտությունը կատարվում է անվճար։ Հոդերի պլազմոթերապիան կատարվում է 50% ձեռքով։ Զանգահարեք, հերթագրվեք և օգտվեք բուժվելու մատչելի հնարավորությունից։ Իմա բժշկական կենտրոն, հեռախոս 50 80 50, զանգահարեք։ Հասցեն մարտոցի 33 կոտորակ 1։ Ուզում եմ ասել, հերթերեն կարող են դրա համար դնաշնորհ։ Լավ, հաճույք։ Իսկ մեր եթերը շարունակում է օրվա դեղատոմսը։ Հա, էլի, հա։ Դուք շարունակում եք հետևել մեզ, իսկ մենք ձեր առողջությանը։ Երևի շատերի մոտ պատահած կլինի, որ տանը նստած կամ ինչ-որ մի գործով զբաղվելիս հանկարծ զգում են սրտ խփոց, ինչի արդյունք ու հետևանք դա կարող է լինել։ Մանդրամասները Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Ինչի արդյունք կարող է լինել սրտ խփոցն ու արդյոք դա միշտ սրտային հիվանդության պատճառ է։ Իհարկե կարող է առաջանալ սրտ խփոց սրտային շատ հիվանդություններից, կարող է առաջանալ եւ նյարդային համակարգը հանգարվում է ստրեսներից, կարող է առաջանալ նաեւ արյան բարձր ճնշումից։ Իհարկե այդ ժամանակ պետք է արագ արյան ճնշումը չափել, եւ եթե տեսնում ենք բարձր է, ապա անպայման իջեցնող միջոցներ։ Բայց եթե տեսնում ենք արյան ճնշումը նորմալ է եւ սիրտը բաբախում է, կարծես նույնիսկ մի քիչ էլ ցավ կա, իհարկե երբեք այդ ժամանակ չպետք է պարկել։ Հաճախ մարդիկ պարկում են, ասում են, որ նորմալ աշխատի կամ չշարժվեն, բայց այդ ժամանակ չի կարելի պարկել, հակառակ նստել, եւ եթե մաքուր օդը պատուհանը բացում ենք, մաքուր օդը ենք շնչում, տեսնում ենք չի դադարել, նույնիսկ իհարկե կարելի է մերս ունանալ, ինչպես երկու ձեռքերը, մինչև մատերի ծայրերը, արագ եւ ինտենսիվ մերսել։ Իհարկե սրտի կենտրոնները նաև գտնում է այդ վերջույթներում եւ խթանում սրտի աշխատանքը, բացի այդ կարելի է նաև մանանեխի ձեփուկ դնել, որպեսզի կանգնեցնել այդ խնդիրը, որովհետև տաքը բավականին լավ է եւ բացի այդ մի քիչ սրտի շրջանում մերսում ենք անում եւ իհարկե կարող է ցավը անցնել։ Բայց որպեսզի մենք անընդհատ խնդիր չունենանք նման դեպքերի հետ, ապա անպայման պետք է մենք մեր սիրտը լավ պահենք, խնամենք, ճիշտ ծնունդ օգտագործենք, այսինքն օգտագործենք այն, որը սրտի համար շատ լավ է, բուժիչ է, դեղ է, դա ձուկն է, ձկան մեջ կա օմեգա 3, որը սրտի համար անփոխարինելի ծնունդ է եւ հակաուռուցքային, եւ կարելի ասել նաեւ շատ լավ օգնում է ալոջի
եւ պտուղը, եւ տերևը, ինչպես վերցնում ենք ալոճ, ալոճից իհարկե մի 10-15 հատ վերցնում ենք պտուղը, չճզմում ենք կորիզի հետ միաժամանակ եւ պատրաստում թուրմ, ինչպես ընդհանրապես լցնում ենք եռացած ջուր, եռացող կրակի վրա 5-10 րոպե թողնում եւ 20-25 րոպե մնալու